Տնտեսական ճգնաժամը սկսվել է։ 1200 բազմապատկենք բանով 1200, 1300-ի կարգեր։ Մեր շանսերը գնահատում ենք ուղիղ 100%։ Այդ դեպքում 90,000-ը ստացվում է, բայց ո՞նց եք այդ 90,000 աշխատատեղը բացելու։ 90,000 աշխատատեղ իմ ասած տարբերակով, բայց սա շատ կոնսերվատիվ ու հեշտ հաշվարկ է, հեշտ։ Տարին 10,000, եթե ձեր ասածով 1000 ու տարին 10 չի գալիս, 15, 16,000, բայց ամեն դեպքում 18,000 տարեկան։ 18,000։ Դպրոց չեն շատ կառուցում կամ ասֆալտ շատ, որովհետև ուղեղ չունեն։ Այդ ինչ գործարան եք բացելու, որ 18,000 հոգի աշխատի։ Слушай, Ваня, а меня вылечили в сумасшедшем доме электрическим током. Я теперь совсем не заикаюсь. Молодец. Նորից մեզ փորձում են ներքաշել մի նոր արկածախնդրության մեջ։ Մենք այսօր սկսում ենք մեր գլխավոր հաղթաշար Դեղորյակ, պարտանյութ, շպալներ։ Մեզ փորձում են ներքաշել մի նոր արկածախնդրության մեջ։ Հաղթաշարը։ Տնտեսությունը անկում է ապրում, անասնագլխանակը շեշտակի նվազել է։ Տարեկան։ Տարեկան։ Տեսեք, Վանաձորում տեքստիլի գործարաններում 1400-2000 հոգի, Տաշիրում մի փոքր տեքստիլի, կարի, ձեր ասած Տաշիր կարը, երբ մենք սկսեցինք աշխատել այդ ուղղությամբ, 50 հոգի էր աշխատում։ Минут 10, 15, минут 5, 10 пятого, 4, 5, 10 пятого. Մի տարվա ընթացքում 240, 250 հոգի աշխատող ունի։ Բոլորը իրենց կարծիքը ունեն, Պուտինը իր կարծիքը հայտնել։ Ура! Победа! Господь Бог с нами! Մակրոնը եկավ, Փաշինյանին засոց դրեց։ По нашим предварительным подсчетам, мы, досконально изучив это явление, сможем в самом ближайшем будущем увеличить количество зубов у каждой общественно полезной единицы до 40-45 штук, товарищи.